kayet vochtashkhari Kochnak zarkeng miatsumi Zarkeng zarka hayavari Menkeng tere mer ashkhari Sizeli halenakistler Ազգային ժողովրդավարական բևեռը ստանի համարն է։ Մենք ստանի համարին։ Մեր ձայնը տան կանուն հզոր ինքնիշխան Հայաստանին։ Ազգային ժողովրդավարական բևեռի կազմում են Սասնա ծռերը և մի շարք հանրային քաղաքական հայտնի նվիրյալ հայ գործիչներ։ Սանի քամար, հզոր Հայաստանի համար, Սանի քամար, մեր երեխաների համար։ Նորից չոքել, մեր նուզելու, համոզելու, երկիր չունենք, մենք ձեզ տալու։ Ընտրիր ազգային ժողովրդավարական բևեռին, քվեաթերթիկ համար 25, ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա։ Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովրդավարական բևեռը դիմում է այն սկզբունքային մարդկանց, ովքեր անկաշառ են, ովքեր պատրաստ են արդարության համար մարտնչել, գալ և օգնել մեզ։ Մենք առնվազն մի քանի հազար վստահված անձանց կարիք ունենք մեր ժողովրդի ձայնին տեղ կանգնելու համար։ Գրանցվելու համար կարող եք զանգահարել 093 64 31 63 հեռախոսահամարին։ Ազգային ժողովրդավարական բևեռ, քվեաթերթիկ համար 25։